Երևանում այսօր գործում է համայնքային ենթակայության թվով 161 մանկապարտեզ, որտեղ հաճախում է շուրջ 28,000 երեխա։ Փոքրիկներն այստեղ են անցկացնում իրենց օրվա մեծ մասը՝ խաղում, նոր բաներ սովորում, նաև սնվում, օրը 3 անգամ։ Երբ և ինչ են ուտում երեխաները, ինչպես է պատրաստվում նրանց սնունդը և ինչ մթերքներով, մանկապարտեզի սննդի բոլոր մանրամասները։ Դեռ տարի սկզբին Երևանի քաղաքապետարանը հայտարարում է սննդի մատակարարման մրցույթ, այս տարի 18 մատակարար կա։ Մատակարարվող սնունդը, սննդի բարձր որակը և սննդի ժամկետայնությունը և մատչավորումը, սա ամենակարևորագույն խոշորացույցի տակ պահվող աշխատանքն է, որ մենք անում ենք ամենօրյա։ Մանկապարտեզներում վաղ առավոտյան առաջինը ստանում են հացը, հատուկ փաթեթավորմամբ և նույն օրվա արտադրության։ Հացը բերում են նորմալ մեքենայով, խալատներով, ձեռնոցով։ 2019 թվականին մի շարք մանկապարտեզներում փոփոխվել են մատակարարները, որովհետև եթե դուք հետևել եք, տեսնում եք, որ ապագան նիստերում մի քանի անգամ բարձրացվել է հարցը, որ կար հացի որակի խնդիր, շատ արագ շտկեցինք և մատակարարին զրկեցինք հետագայում մատակարարելու իրավունքից։ Շաբաթվա ընթացքում մանկապարտեզները ստանում են նաև մյուս մթերքները։ Բոլոր սննդատեսակներն առաքվում են առանձին, հատուկ հարմարեցված մեքենաներով։ Մսամթերքը, տավարի միսն ու հավի կրծքամիսը, կաթնամթերքն ու շուտ փչացող այլ մթերքների առաքումը կազմակերպվում է այսպիսի սառեցման համակարգով մեքենաներով։ Սնունդը գալիս է այդ օրը առավոտ, գալիս է առավոտվա վեկալած սնունդը մենք վաճառում ենք, այսինքն մենք մեր մոտ չենք մթերում։ Ըստ ծեվի պետք է լինի 6 ժամվա միս։ Այսօր գիշերը մորթեր են, առավոտը ժամ 8-ից կես վեր տվել են մեզ, մենք արդեն սկսել ենք մատակարարումը։ Ստանում ենք շաբաթը 1 անգամ, եւ կաթնամթերքը եւ մսամթերքը, շաբաթը 1 անգամ։ Մսամթերքը հաշիվ ապրանքագիրը վերցնելուց չափը, քանակը ստուգելուց հետո նայում ենք անմիջապես արտաքին տեսքը։ Պարտադիր կերպով վերցնում ենք սպանդանոցի թուղթը, որի հիման վրա մորթա կատարվել ու միսը համապատասխան մասսանիտարական բոլոր պայմաններին, այնուհետև մենք ունենք բնութագիր, որով առաջնորդվում ենք սնունդը ստանալուց, բնութագրով զննելով միսը, նայելով որ համապատասխանում է բնութագրի բոլոր կետերին, պարտեզի տնօրենի, բուժքույրի և տնտեսվարի բոլորիս համաձայնությամբ միսը նոր ստանում ենք։ Մատակարարումից գոհ ենք, որովհետև ժամանակին են բերում և հատուկ մեքենաներով են բերում։ Իհարկե եղել է դեպք, որ վերադարձրել ենք, դժգոհություն ենք ունեցել բանջարեղենից։ Խոհանոց կողմնակի անձանց մուտքն արգելված է, սակայն սննդի ստացմանը պարբերաբար մասնակցում են նաև ծնողները։ Մանկապարտեզներում սննդամթերքը պահվում է խոհանոցին կից պահեստներում, որտեղ ջերմաստիճանը պլյուս 20-ից բարձր չպետք է լինի։ Կաթնամթերքը, մսամթերքն ու բանջարեղենը յուրաքանչյուրն առանձին սառնարաններում։ Երկու պահեստ ունենք, այս մի պահեստում սառնարաններն են դրված, այստեղ տեղավորում ենք սննդամթերքը, բանջարեղենը դրվում է կողքի պահեստում։ Երբ բոլոր մթերքները ստացված են, մանկապարտեզներում սկսում են կազմել արդեն երեխաների հաջորդ օրվա ու նաև շաբաթվա ճաշացանկը։ Մենյուն կազմելիս պարտադիր հաշվի են առնում, թե որ տարիքային խմբի երեխաներին ինչպիսի և ինչքան վիտամիններ ու այլ օգտակար նյութեր են պետք։ Աշխատում ենք ամենիջ անել, որպեսզի պահպանենք սպիտակուց ասխաջիրակ ճարպեր հարաբերակցությունը և կալորիականությունը։ Սպիտակուցները պետք է լինի 10-15%, ասխաջիրերը 30-35%, ճարպերը 55-60%։ Ամեն առավոտ ծնողները կարող են տեսնել օրվա ճաշացանկը, այն փակցվում է մուտքի մոտ տեսանելի վայրում։ Ցանկում անպայման թարմ մրգեր են, բանջարեղեն, նաև տեղում պատրաստվող կոմպոտներ ու կարկանդակներ։ Ուտում ենք խաչապուրի, սլայոնի խմոր, չի էլի սովորական մածունով սոդայով պատրաստված խմոր է։ Ժամը 12-15 արդեն ճաշը պատրաստ եղել, կատարվել է նմուշառում, համտեսում և բաժանվում է թույլտվությունը, տրվում է, բաժանվում է երեխաների։ 48 ժամ տևողությամբ պահպանվում է։ Այսօր փլավիկ ենք ուտում մածունով։ Ես ամենաշատը սուպն եմ սիրում։ Ես ուտում եմ բոլոր ճաշիկները։ Առավոտյան թեյ են խմում, այնտեղ հաց, պանիր, ինչ-որ նախատեսված այդ օրը։ Ինչքան որ հետևել են, գոհ են, շատ լավ է սննդակարգը։ Այժմ մենք ավագանու հետ քննարկում ենք ոչ միայն մանկապարտեզներում, այլ նաև դպրոցներում մատակարարվող սննդի
ցանկի փոփոխության եւ արդիականացման հարցը արդեն նոր տեխնիկական նոթագրերը պետք է պատրաստենք պատակարարվող սննդի եւ տնորեններից նաեւ ուզել ենք իրենց առաջարկել։ Երևանի ավելի քան 10 մանկապարտեզում մեր նկարահանումների ընթացքում լուրջ խախտումներ չարձանագրեցինք, բայց որոշ թերություններ այնուամենայնիվ մեր աչքից չվիրիպեցին։ Երևանի քաղաքապետանը ղեկավարում եւ առաջնորդում է գնումների մասին օրենքով, սննդամթերքի անվտանգության մասին օրենքով, սննդամթերքի մակնիշման մասին ՀՀ օրենքներով եւ նախադպրոցական տարիքի երեխաների սննդի կազմակերպման առնչվող ՀՀ կառավարության որոշումներով եւ այլ իրավական ակտերով։ Եվ ցանկացած դեպք, երբ որ վերնշված օրենքները խախտում են կամ փորձում են շրջանցվել, մեր կողմից ստանում է ամենակոշտ արձագանքը եւ վարկյան առաջ փորձում ենք այդ խնդիրը շտկել։ Սննդի որակի վերահսկողության նպատակով անակնկալ շրջայցերը մանկապարտեզներում պարբերաբար են։ Եղել են շատ խնդիրներ, մատակարարման հետ ենք հարցեր ունեցել, երբ որ մատակարարները իրանց ժամանակին, իրանց քմաճիկով էին աշխատում, այսինքն կարողա բերեին սուտ բերեին, որ ինչա իրանց օրը գրաֆիկը ճիշտ կազմակերպեին, այնտես խնդիրներ ա եղել, որ հիմնականում դրանք են եղել ու վերացրել ենք։ Մանկապարտեզներում սննդի որակի ապահովումն առաջնային տեղում է, սակայն պակաս կարևոր չեն նաև պայմանները։ Բոլոր խոհանոցները վերանորոգված են սալիկապատված, ապահոված մշտական հոսող սառը եւ տաք ջրով։ Սակայն մանկապարտեզներում դեռ ընդհանուր վերանորոգման ու խմբասենյակներում տաք ջրի խնդիր կա։ Քաղաքի հաջորդ տարվա անելիքների մեջ շուրջ 20 մանկապարտեզի հիմնանորոգում է ու եւս 3-ի կառուցումը հիմքից։